Արա նոր Վարդանյանի տեսա։ Ասմա խիչ եք եկել պարապասը։ Դու ախպես սա մենք չենք ուզի այդ եզրափակիչ ելնենք նորից կռի վերենք։ Ես հեսա մի բան մտածում, այդան բուշկետ։ Այդ ձև արդեն մտածված է, այստեղ է մտածել է։ Երտա բուշկետ մեկ, քանի որ առոք, փառոք ընձի համար կպարգեմ, իսկ դու կերտաս եզրափակիչ։ Ու աշկի սդի կենի քո կյանքի վերջի եզրափակիչը։ Ախտուկես, ախտուկես, տեսի շկեշ քտավեսուկես։ Ույ, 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 ելանգիս։ Ուրեմն ես դեմ Գասպարյանի մոտապես։ Գնում եմ ասեմ, թող մի 6-ը տարտա երդ գրի։ 6-ը քիչ է, սա 20 օր, 30 օր, թող տարիմ ճողճող գրի։ Տեսի շկեշ կբռնեմ հակավիցավը։ Այ, վարոս դու ցանկից հասկնաս։ Այդպես էլ գիտեի, դուր Մարկուսը մեզ տավ հիմն արեմ Լենայի մոտ թողնայ։ Օբջասիկ պեչանգ ջերև կծել։ Կարող օպերացիայի կարիք ունի խո, ոդոս չէ՞ պետք է դրեն։ Ուֆ, էլ օխնել է քիչ լե։ Ախ, չի լավ ես գենին։ Ահա, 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 ահա